Դիանա Գրիգորյանի վերջին զանգը սերիալում իրադարձություններն էլ ավելի են լարվում ու ավելի հետաքրքիր են դառնում։ Հեռուստասերիալում հետաքրքիր զարգացումներ են, իսկ մեր կողմից սիրված դերասաններն ամեն ինչ անում են, որպեսզի հեռուստասերիալն էլ ավելի դիտարժան ու էլ ավելի հետաքրքիր դառնա։ Հեռուստասերիալում սպասվում են հետաքրքիր իրադարձություններ ու վերջին սերիաները լինելու են ամենալարված։ Ինչպես խոստացել էր Դիանա Գրիգորյանը, յուրաքանչյուր սերիա էլ ավելի ինտրիգներով ու հետաքրքիր իրադարձություններով լի է լինելու։ Աննան, ով հայտնվել էր հիվանդանոցում Լիլիթի կրակոցից հետո, ուշքի է եկել։ Իհարկե, նրա վիճակը դեռ լավ չէ, բայց փորձում է արդեն կազդուրվել։ Ի ուրախություն հեռուստադիտողների, նրա կյանքին այլևս վտանգ չի սպառնում։ Ուշագնաց ժամանակ նա լսել ու տեսել է այն ամենն, ինչ նրան անհրաժեշտ է։ Նա Միքայելին սեր խոստովանեց, որը լսեց Սոսը։ Նա ասաց, որ իր ճակատագիրը հենց Միքայելն է։ Իհարկե, հեռուստադիտողների կարծիքներն այստեղ բաժանվել են խմբերի։ Հեռուստադիտողները կարծում էին, որ Դիանա Գրիգորյանը չպետք է արդարացներ Միքայելին, ով գողացել է երեխային, զինվորին հրել է ձորը, նվաստացրել կնոջը, վիրավորել։ Եթե պիտի Աննան հեռուստասերիալի վերջում մնար Միքայելի հետ, ապա Սոսի վերադարձն ինչի համար էր։ Հեռուստադիտողները քննարկում ու քննադատում են Դիանա Գրիգորյանի սցենարի այս հատվածը, որ նա Միքայելին արդարացնում է ու այս ամենից հետո որպես պարգևատրում նրան սեր է տալիս։ Իհարկե, դեռ հեռուստասերիալի ավարտին ժամանակ կա ու պարզ կդառնա, թե ինչ է սպասվում։ Սոսն ու Անգելինան այնտեղ էին, երբ Աննան պատմում էր ու խոսում իր զգացմունքների մասին։ Սոսը հեռացավ վիրավորված ու հասկացավ, որ նա Աննայի կյանքում այլևս տեղ չունի։ Իհարկե, Անգելինայի համար եւս շոկ էր այս ամենը, բայց բնականաբար նրանք պետք է ընդունեն, որ զգացմունքները ստիպողաբար չեն լինում։ Հենրին էլ Աննայի հետ խոսեց իր քայլերի մասին։ Իհարկե, Աննան հավատում ու սիրում է նրան հարազատ որդու նման եւ բնականաբար վիրավորված է, բայց այդ վիրավորվածությունը ժամանակի ընթացքում կանցնի։ Ավելի վաղ տեղեկացրել էինք, որ Ֆաինան վերադառնում է։ Այո, Ֆաինան արդեն մասնակցում է նկարահանումների եւ հրապարակված կադրերից, որոնք արվել են նկարահանման հրապարակում վերջին սերիաների համար, պարզ է դառնում, որ Անգելինան վերադարձել է Հենրիի մոտ։ Չնայած Հենրին չլսեց Բուշքրոջ եւ Անգելինայի խոսակցությունը, որտեղ նա ասաց, որ Անգելինան հղի է, բայց միևնույն է այս ամենը երկար թաքցնել հնարավոր չէ։ Լիլիթին, ինչպես միշտ, Անեթը օգնության հասավ ու օգնեց, որպեսզի նա իր կյանքին վերջ տա ու կամուրջից նետվի, բայց Լիլիթը փոխվողը չէ, եւ ինչպես պարզ է դառնում, Լիլիթը դեռ վիրավորված է ու ցավ է պատճառելու այն մարդկանց, ովքեր հայտնվում են իր ճանապարհին։ Այս դեպքում նա վնասելու է հավանաբար Մերիին, ով փորձում է նրան կանգնեցնել, մինչև որդին Արամը կհասնի մոր մոտ։ Արամը շատ լավ հասկանում է, որ մայրն ամեն ինչի ընդունակ է ու հնարավոր է զայրույթի պահին նա ինչ-որ բան անի, բայց մի կողմից հանգիստ է, որ Լիլիթը դեռ այնքան չի չարացել ու իրեն կորցրել, որ այդ ամենն անի հարազատ թոռան ու հարսի նկատմամբ, բայց Լիլիթին ոչ ոք չի ճանաչում, նա չարության պահին ամեն ինչի ընդունակ է, այնպես որ Արամը պետք է շտապի, որպեսզի չկորցնի երեխային ու կնոջը։ Իսկ մինչ կբացահայտվեն այս եւ այլ շատ հետաքրքիր գաղտնիքներ, չմոռանաք միանալ մեր ալիքին, որպեսզի տեղեկացված լինեք շոու բիզնեսյան անցուդարձի նոր հեռուստասերիալում կատարվող փոփոխությունների մասին եւ ոչ միայն։ Գրեք տեսանյութի մեկնաբանություններ բաժնում անպայման, թե որ դերասանին ու որ դերասանուհուն եք ամենաշատը հավանում եւ որ դերասանի կամ դերասանուհու մասին կցանկանայիք ավելի շատ տեղեկատվություն ստանալ, իսկ մենք ձեզ համար կպատրաստենք շատ հետաքրքիր անակնկալներ ու տեսանյութեր, որոնք խոստանում ենք մոտակա րոպեների ընթացքում։ Իսկ թե ինչպես կվարվի այսքանից հետո Սոսը ցույց կտա ժամանակ, արդյոք Սոսը եւս մեկ հնարավորություն կխնդրի Աննայից, որպեսզի նվաճի նրա սերը, թե ուղղակի կհեռանա։ Ինչու Աննան նման կերպ վարվեց Սոսի եւ Միքայելի հետ։ Ինչու որոշեց մնալ Միքայելի մոտ եւ ինչ է սպասվում նրանց։ Ցույց կտա ժամանակը։ Նշենք, որ Միքայելին մարմնավորող դերասան Ստեփան Ղամբարյանն այս շրջանում Հայաստանում չէ եւ
նկարահանումներին չի մասնակցում։ Արդյոք սա կարող է նշանակել, որ նրա կերպարն այլևս չի մասնակցում նկարահանումներին եւ ավարտվել է։ Չենք կարող ոչ հաստատել, ոչ հերքել, որ Ստեփան Ղամբարյանի մարմնավորած Միքայելի կերպարը ժամանակից շուտ է դուրս եկել հեռուստասերիալից, բայց հուսով ենք, որ շատ շուտով պաշտոնապես կհայտարարվի այդ ամենի մասին։ Աննան դեռ հիվանդանոցում է, Անգելինան հղի է, Վիկտորիան պայքարում է իր նախանձի ու չարության դեմ, իսկ հեռուստասերիալում իրադարձությունները նոր թափով են զարգանում։ Մնացեք մեզ հետ, որպեսզի տեղեկացված լինեք առաջինը, սեղմեք զանգակ կոճակն ու գրեք ձեր կարծիքները։